Araç դա չի կարդում ու մի երկրի կարգավորում, դա պետք է լինի երկրների խմբի, այդ ու իհարկե Ռուսաստանի մասնակցությամբ։ Այսինքն ես պիտի տեսնեմ եռագող կարգավորում, մեկ կարգավորումից ես չեմ հասկանում։ Երկրորդ, ես տեսնում եմ մոտեցումների տարբերություն Միացյալը և Ռուսների միջև։ Միացյալն ամբել այսօր փաստորեն մեզ հասկացնել են տալի, ես լավ չեմ հասկանում, որ իրանք այսպես են կարգավորում խնդրի տեսնում։ Հայաստանն են ասում, բայց իրականում Ղարաբաղին է խոսքը վերաբերում։ Մենք պիտի հանձնենք տարածքներ, ստանանք բան, անկախություն, որոշում։ Ռուսական կողմը հատկապես խոսում է, որ պետք է, դա արդեն հանրապետության նախագահն ասում է, որ պետք է տարածքներ հանձնել անվտանգության դիմաց, երկու տարբեր բանաձևերում։ Ով է անվտանգությունը ապահովում, ես ընդհանրում եմ, ռուսական կողմը ընդհանրում է, որ ինքը պիտի ապահովի։ Ոնց կապահովի, ես չգիտեմ։ Ղարաբաղի շուրջը շուրջվա պատմությունները մենք առաջել պահում ենք անվտանգությունը, դուք գիտեք 19 թվականին ինչ եղել եղավ Շուշին, 19 թվականին, 1019, չի գիտեք, ջայլ, թա վլավ չի գիտեք ինչ պատմությունը, ձեզ տեղեկացնում, որ նման բանը նախկինում եղել է, 100 քանի տարի առաջ, լավ ավար չունեցա։ Բացի դա, ասենք, եթե մեր նախագահ բանակցում ենք լիազորվածի, խոսել ինչ-որ տարածքների բանից, ես այմ հանգիստ եմ ասում, որովհետև ինքը չէ, ապրիլին ասեց Ղազանի բանով 5-ը շրջան պիտի տային գերդին համաձայնվել ասեց։ Սա փաստ։ Եվ հանկարծ շատ մարդիկ ասեցին ոչ թե համաձայնվել է, դա ձեր հողը չի որ տալիս։ Եվ իրոք մենք ասում ենք, որ դա անկախ պետություն է Հայաստանը, դրա համար ես ուզում եմ որ ճանաչեն, հասկանու՞մ եք, հիմա լացելու են բոլորը, որ չճանաչեցին ասենք Ղարաբաղը։ Եվ որ ճանաչեին, ասեն դե գնացեք իրենց հետ բոլացեք։ Ես համարյա թե ամիս չի լինում, որ Ղարաբաղը չի լինում։ Եկում եմ մի քանի օր բան, ես ես կարող եմ ասում։ Մարդիկ իրենց պետություն ունեն։ Ինչի՞ կարող որոշել, որ տարածքը, որ գյուղը հանձնեն, թե չհանձնեն, դա մեր գործը չի։ Դա նույնիսկ իրենց ղեկավարության գործը չի, դրանք ռեֆերենդումի հարցեր են։ Ղարաբաղի ռեֆերենդումի հարցեր։ Սա է ճիշտ մտածում։ Բոլորս ասում են փոխիջում կարգավիճակի, հստակ վերջնական կարգավիճակի դիմաց, դա այդպես է։ Այդպես չեն ասում։ Այդպես բան չեն ասում։ Ոտում եք, բացի դա, եթե նույնիսկ այդպեսի բան կա, մի երկիր այդպեսի բան ասում են, մի երկիր։ Բայց դա այդպես, բայց եթե այդպեսի բան են կա, ես չգիտեմ ձեր անունն ինչ է, բայց, հա՞։ Դիանա։ Դիանա, բայց դա մեր որոշելու հարց չէ։ Դրա համար եթե 2013-ին ձայների նախապատվությունից չտայիք Սերժ Սարգսյանին և Ռաֆ Հովհաննիսյանին և Խելացի Վարդեի Հրանտ Բագրատյանը դառնան նախագահ, նախեսամանությունը չէին ունենա։ Եվ հետո տարմիջապես ես գրաժարվել Ղարաբաղի բանակցություններից։ Դա Ղարաբաղի հանրապետության բանակցելու հարցը։ Դա այն գործ չի։ Ես չեմ կարող գնալ պայմանավորվել ձեր տունը վարձակալության պատ, դա ձեր տունն է։ Այնպես որ այդ առումով մեծ հաշվով Սանկտ Պետերբուրգից ես համ լավ բան չեմ սպասում, համ ընդհանրապես ոչ չեմ սպասում։ Հայաստանի ղեկավարի խնդիրը պիտի լինի գնալ ասել, եթե մինչև այդ իրանք ասել են որևիցե մեկը, երկրորդ նախագահ կամ երրորդ նախագահ ասում են մենք Ղարաբաղի տեղը կարող որոշենք, այդպես բան չկա խճճան։ Մենք իրանք չունենք նա ստեղը որոշենք, եւ հիմա վստահ եմ, որ ինքը լիազորված չի։ Եվ ուրեմն կամ լավ բան չեմ սպասում Սանկտ Պետերբուրգից, կամ էլ ավելի շուտ ոչ մի բան չի լինի, չի կարող լինի, որովհետև նա, ում դա վերաբերվում է, այնտեղ չի լավ ընդված, հասկանում եք։